Բարի օր, հարգելի ռադիոլսող։ Հանրայինի եթերում սոցարտակ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Խոսափողի մոտ Լիրա Ղալայանն է։ Միանում եք մեզ և տեղեկանում սոցիալական ոլորտին վերաբերող հիմնահարցերի։ Նաև ձեր առաջարկություններով աջակցում մեզ վերհանել այնպիսի խնդիրներ, որոնք դուրս են մնացել մեր տեսադաշտից։ Ռադիո լսող բարեկամներ, այսօր մեր հաղորդման ընթացքում անդրադառնալու ենք Մարտակերտի շրջանի ամենամեծ համայնքի Հաթերքի հիմնախնդիրներին։ Մինչ հաղորդման բուն թեմային անցնելը, լսարանին տեղեկացնեմ, որ Հաթերքը խորհրդային տարիներին եղել է շրջանի ամենամեծ, ամենահարուստ և տնտեսապես զարգացած գյուղերից մեկը։ Պատերազմի ընթացքում գյուղը ենթարկվել է ավերածությունների։ Երբեմնի 3895 հեկտար տարածք, շուրջ 4500 բնակիչ ունեցող գյուղում այսօրվա դրությամբ ապրում է մոտ 1600 բնակիչ։ Ինչպես հաթերցիներն են ասում, հետպատերազմյան տարիների ընթացքում ցավոք գյուղի շատ խնդիրներ լուծվելու փոխարեն օր-օրի աճել են։ Սակայն արցախյան ամուր կամքով օժտված հաթերքցու ոգին չի ընկճվել։ 2019 թվականի սեպտեմբերի 8-ին կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում ձայների գերակշռող մեծամասնությամբ հաթերքցիներն իրենց համայնքի ղեկավար ընտրեցին Արցախյան գոյամարտի հերոս նահատակ Բարմեն Գրիգորյանի որդուն՝ Վարդան Գրիգորյանին։ Հենց այդ խոստումնալից երիտասարդ համայնքի ղեկավարի հետ կայացած հարցազրույցն եմ ներկայացնում ձեր ուշադրությանը։ Այդ պատերազմի ժամանակաշրջանում հայրս մեծ բեռ էր վերցրել Երուսաղեմ, նույնիսկ ազգային ժողովում ինքը իր ելույթում ասեց, որ այս հարցը գրիչով չենք կարող լուծենք, դա միայն զենքի ուժով կարանք այս հարցը լուծենք, ու տեղից մի անգամից պատերազմ, ու ինքը վիրավորված, ջոկատի հրամանատար, ոտը կաղալով ինքը մահացավ այդ պատերազմում Քելբաջարի։ 4 երեխայինք մայրս մեզ դժվար պայմաններում բնականաբար մեծացրեց, հորս մահից հետո ինքնաթիռները, որ հրետակոցում էին գյուղը, փորձել էինք երեխաներով զենք սարքենք, ինքնաթիռի վրա կրակենք, զենքի փորձարկման պահին ես էլ վիրավորվեցի աչքից։ Մեր հայրենի Հաթերք գյուղը Ղարաբաղ ամենամեծ գյուղերից մեկն էր, եթե ոչ առաջինը, երկրորդը, մոտ 4500 բնակիչ կար այն ժամանակ, ներկայումս 1600-ի մոտ։ Պատերազմից հետո ավիրվել է մոտ 220 տուն, 700 տնից։ Որոշ մասը մարդիկ իրենց ուժերով կառուցել են, մի որոշ մասը պետությունն է օգնել, բայց դեռ մնում է սոցիալական մեծ խնդիրը՝ տների հարցը, որտեղ պահանջարկ հիմա շատ կա վերաբնակեցում կամ մեր գյուղում, աշխատատեղեր կան գյուղում, բայց տների հարցը շատ լուրջ է հիմա, որտեղ շատ են դիմում տների համար, ոստացել են, որ կօգնեն։ Իրենց խոստումը անվերապահորեն կատարում են համագյուղացիները, ամեն հարցում սատարելով երիտասարդ համայնքի ղեկավարին, լինի դա շաբաթորյակների թե խորհուրդների տեսքով։ Համայնքի ղեկավարի պաշտոնում առաջադրվելու որոշումը իմ չէր, ջահելներով մենք անդադար որոշում էինք, երիտասարդ առաջադրենք, ես բոլորին խոստանում էի, որ կօգնեմ, միայն մեկ առաջադրվի, բայց կանգնեցին իմ տեխնատության վրա ու խոստացան, որ ամեն ինչով կօգնենք։ Խոստումներն էլ կատարեցին ու ընտրությունից հետո ինչը զարմանալի է, ոչ թե զարմանալի, ես սպասում էի, որ այդպես էլ պիտի լիներ։ Բոլորը մեծ, փոքր, ցանկացած գործով շաբաթորյա կլինի։ Սա ժողովուրդը կանգնում է մեր կողքին, օգնում են։ Գյուղում առաջնահերթ լուծում են պահանջում ճանապարհների բարեկարգման, խմելու և ոռոգման ջրի հարցերը։ Աշխատանքներին լցված են ողջ թիմով, համայնքի ղեկավարից մինչև վարորդ։ Առաջնային հարցերը մեր գյուղում հիմնականում ճանապարհն էր, ու դրանից ավելի կարևոր խմելու ջրի հարցը։ Ճանապարհի հարցը համարյա լուծված է, մի փոքր հատված ամնացել են, այս տարի գարնանա արդեն փոխանցած է, պետք է վերջացնեն։ Ասֆալտապատում գետավանից մինչև Հաթերք մոտ 8 կիլոմետր։ Ջրի հարցը բոլորի դռները ծեծել են, բոլորին տեղեկացրել են ու խոստացել են գարնանը հենց պետք է սկսեն ջրի հարցը խմելու, որտեղ լեռնային գոտի ա մեր գյուղը,
800-ից մինչև 1100 մետր տարբերություն է տալիս գյուղի տարածքում սովի մակարդակից։ Ջրի հարցը շատ դժվար է ներկայումս, անընդհատ խնդիրներ ունեն, փոստացել են ու հավատում ենք, որ այս տարի կլինի։ Վարչակազմի ղեկավարը, որին շնորհակալություն ենք հայտնում ամեն հարցում մեզ աջակից եւ հնարավորին անհնարին ամեն ինչ կատարում է մեզ համար։ Ոչ միայն մեզ, այլ ամբողջ մեր շրջանին։ Ինչ է արվում բազմազավակության խթանման համար։ Մեր գյուղում կան 15-ից ավել բազմազավակ ընտանիք, որոնք սպասում են իրենց նորակառույց տանը։ Երկու հատ անցած տարի ավարտին են հասցրել, բայց շատ վատ տեղ է տները հիմա կառուցված, ոչ մեկ չի համաձայնում այդ տանը ապրի։ Գյուղի ամենավերևնա մոտ 3-4 կիլոմետր դպրոցից հեռու։ Ու այդ բազմազավակ ընտանիքի այդ երեխաները պետք է դեռից ոտքով միջև դպրոց հաճախեն, կա տարածքներ գյուղամիջում չեն հատկացրել միջև այսօր, դրա խնդիրն է մեր գյուղի տների չկառուցման, հիմնականում սա սեփական աշնորհաց է կամ ինչ որ մարդի է պատկանում, որը կռվից հետո հաթել գյուղն էլ ամուրացել, դեռ էլ չի իմանում որտեղ է, բայց մենք իրավասու չենք այդ տարածքները հատկացնել, հիմա երկեր ենք փնտրում մարդկանց հետ, դատարանի միջոցով պետք է վերցնենք, հողատկացումներ անենք։ 2017 թվականին մեր գյուղում ծնելությունը 27 երեխա ա եղել, 18 թվին 37 երեխա, 19 թվին 27, այս անցած տարի մի քիչ քիչ ա եղել։ Հիմնական պատճառներն էլ ես կապում եմ տների հետ, որտեղ բազմազավակների ընտանիքները անհույս են տների հարցում։ Գյուղի տղամարդկանց մեծ մասն ապահովված է աշխատանքով, ինչը չես կարող ասել կանանց պարագայում, որն էլ մտահոգության տեղիք է տալիս համայնքի ղեկավարին։ Ինչքանով է ապահովված հաթերքցին այսօր աշխատատեղով։ Հաթերքում աշխատատեղերը կան, որը չի կարելի բացառել, հիմնականում էլ պաշտպանության բանակն է, դպրոց երկու հատ մանկապարտեզ ունենք մեր գյուղում, Արցախ հեքն է, բավականին մարդկաներ գրաված համակարգում, բայց կանանց աշխատատեղերի խիստ պակաս ունենք, միայն տղամարդկանց համար է հիմնականում այդ աշխատատեղերը, հարցը բարձրացրել ենք, որ մեր կանանց համար ինչ-որ աշխատատեղ բացվի, կողքի գյուղերից էլ նույնիսկ կարելի է ներգրաված, պահածոների գործարան կլինի, թե կարի ֆաբրիկատ։ Վարդան Գրիգորյանը կարևորում է վերջերս հաթերքում կազմակերպված ժինգյալով հացի փառատոնները, ինչը նրա կարծիքով կխթանի գյուղում տուրիզմի զարգացումը։ Ես հիմնականում իմ առջև դրել եմ ամենակարևոր խնդիրը, որ տուրիզմ պետք է ներգրավենք հաթերք, ու ամենակարևոր հարցերից մեկն է, տուրիզմ եթե կա, պետք է տեղ ճանապարհ լինի, ջուր, ամեն ինչ տեղը տեղ լինի։ Մեր գյուղից կան ակտիվներ, շատ ուսանողների շրջան, Միրզախանյան Սամվել, որը ժինգյալով հացի փառատոնի հիմնադիրն էր, եւ անցած անգամ ահագին օգնել ենք, այս տարի նույնպես պատրաստում ենք փառատոնին, որ ավելի մասշտաբային դիտի լինի, քան նախկինները, բայց գյուղում կան ահագին խնդիրներ, գյուղամիջի ճանապարհները շատ նեղ են, հիմնականում բոլոր իրենց այգիները ինչքան հնարավոր է դեպի ճանապարհը սեղմել են, ու մի ճանապարհով միայն մեկ մեքենա է լավագույն դեպքում կարող անցնել։ Հիմնական մեր նպատակը ճանապարհների լայնացման աշխատանքներն են, դրանից հետո պետք է համարակալենք բոլոր տները։ Ելի առաջնային հարցերից մեկն է, եթե տուրիզմը զարգացում, պետք է հասցել լինի մեր տների, մեր թաղամասերում անվանակոչումներ, պետք է լինի փողոցները, մեծ գյուղա, բայց հասցե չունենք։ Ներկայումս դրսի համագյուղացիների կողմից են շատ ձեռք մեկնում, բայերարների հետ մի ուրիշ մարտավարություն ենք մենք սկսել, որը ինձ թվում է ավելի վստահություն ձեր կբերի բայերարների մեջ, գա գյուղ, ձեր ձեռքով սաղմությունները, վճարումները, անպայման դուք ներկայանեք գյուղում ու ձեր ուզած գործը ձեր աչքի առաջ կատարվի։ Անդրադառնալով 4 ամիսներին կատարած աշխատանքներին, Վարդան Գրիգորյանն առանձնացնում է դրանցից ամենակարևորները։ Հիմնականում առաջի գործը, որ կատարվել է, խաչի գործը, շատերն են ասում, որ Ղարաբաղ ամենասիրուն խաչն է, բարձրությունը 21 մետր, որի վրա վառվում է 1250 LED լամպեր, յուղի վերևում է կանգնեցված խաչը, տկողնոտի յալ կոչվող տեղամասը, ու շատ սիրուն է, մոտակա յուղերից, թե մայրուղուց անենտեղից երևում է այդ խաչը։ Երկարատև պայմանավորվածություններից հետո Վազգեն Հայրապետյանը, մեր գյուղացի բայերարը, մի քանի անգամ ասեց, որ փողը ուղարկեմ, տեղ սարքեմ, ասել ենք, որ դի անպայման դու ներկա լինես։ Գյուղացիները բոլորը
օգնել են ամեն գործում։ Երկար տևեց պրոցեսը, բայց շատ դժվար գործ էինք վերցրել, որը մենք սկզբից չենք պատկերացնում։ Խաչի բացումը գարնանը կլնի, հիմա աշխատում է, բայց տարածքում շատ աշխատանքներ կա, կարուսելներ պիտի տեղադրվի, հիմա այդ ամեն ինչը մեր գյուղում է գտնվում, բայց եղանակների պատճառով չհասցրինք։ Գարնանը հենց եղանակները բացվեց, այդ ամեն ինչը իրականացնենք ու մեծ շուքով բացում կլինի։ Կան ծրագրեր եկեղեցիների ճանապարհների հետ կապված, որ անանցանելի են, շատ հնություններ կա մեր գյուղում, ամրոցներ կա, որի մասին շատ քչերն են տեղյակ, վերևի տարածքները շատ կախաշքարել, հետազոտության կարիք ունի, քարանձավներ ունենք շատ, նախկինում օգտագործված, նույնիսկ կա քարանձավ չհետազոտված, անանցանելի, հնարավոր չի մտնել մեջը, լեգենդներ կան դրանց հետ կապված, բայց քանի որ չենք կարողանում մոտիկանալ այդ տարածքներին, էլի կփորձենք այդ տարածքների վրա ճանապարհներ բացել եւ հետազոտել։ Վարդան, համեստորեն լռում ես, բայց ես նաեւ տեղյակ եմ, որ յուղի բազմազավակ ընտանիքներին մեծ օգնություններ եք ցուցաբերում ձեր ընտրություններից հետո, նույնիսկ գիտեմ, որ սակավակարող ընտանիքներ կան, որոնց համար փորձում եք գույք ձեռք բերել։ Կա նման ծրագիր, դեռ ամբողջովին չի իրականացվում, բայց մենք որոշել ենք հենց մեր համայնքի շենքում միտեղ հատկացնել, եւ բոլորը իրենց չօգտագործող գույքը կբերեն այդ կետը, եւ այդ կետից հնարավոր կլինի կարիքավոր ընտանիքները, բազմազավակ ընտանիքները կարող են տեղից վերցնել իրենց անհրաժեշտը, բայց մինչ հիմնական անցնելը արդեն սկսել ենք, հայտարարություններ եմ տվել Facebook-յան իմ անձնական էջով, եւ շատ-շատերն են ձեռք մեկնել գույքի հարցում, շորի հարցում, գործող ծրագիրա, դա էլի մշակման կարիք ունի։ Հետագայում ծրագրեր կան, բարերարը մի երկու օր առաջ հաճախեց գյուղ էլի, պայմանավորվեցինք, հենց մեր գյուղի սիմվոլը, մեր ժայռը, քերծը մասինախոսքը, պետք է այդ ամբողջ քերծը լուսավորվի, եւ վերևով մեծ-մեծ 6 մետրանոց տարերով հաթեր կանվանումը պետք է գրի, որը շատերիս երազանքն է, բայց այս տարի ոնց որ իրականացվելու է այդ ծրագիրը, ինձ թվում է էլի լուսների ներգրավման գործում մեծ թանկ հանդիսանա։ Ավարտվեց սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Հիշեցնեմ, որ մեր եթերին կարող եք միանալ յուրաքանչյուր ուրբաթ։ Ձեզ հետ ստուդիայում աշխատում էի ես, Լիրա Ղալայանս։ Հաղորդման հնչյունային ռեժիսոր՝ Լյուդմիլա Ազատյան։ Մոնտաժող օպերատոր՝ Կարինե Հայրապետյան։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ։